Anche la piano, le versioni scalavano in cima di combinato, anche se combinato in base. La prima mossa è l'arzione, ho fatto la petizione per transfer, Nicol Pashinyan, Kaza Shabin, Shajan, Shazan, Kotex, Tumor, Jordi, Skovac, Fats, Hatfats, Vena, Transfer, Jordi, Tevoj, Yete, Kamatex, Kumche, Abay, Chamatex, Kume, Petitioner, Payate, Darcel, Nomenamets, պետական կառավարման ուղղակի փորձագետները նշում են, որ ընդունված է, որ նման կառույցները, բաժնատոմսերը պետք է ղեկավարի ոչ թե վարչապետի աշխատակազմային, էկոնոմիկային նախարարությունը կամ ֆինանսների նախարարությունը, ինչու՞ է պայմանավորված, որ վարչապետի աշխատակազմը նախ ասեմ, որ ես անձամբ հանդիպել եմ Ռաման Տրացենկոյի հետ սեպտեմբերի 20-ին Հայաստանում տեղի ունեցած 100-ական բիզնես ֆորումի շրջանակներում եւ մենք իր հետ քննարկել ենք համագործակցությունը մետալուրգիական սեկտորում պղնձած զուլարանի հետ կապված անելիքները եւ իհարկե մենք հիմա նախապատրաստում ենք ճանապարհային քարտեզին, թե ով ինչ գործողություններ պետքա կատարի, որպեսզի մենք 2-3 տարվա ընթացքում արդեն ունենանք աշխատող պղնձազուլարան։ Դա ESPA-ն մեր էկոնոմիկայի նախարարության ունեցած vision-ն է։ Իհարկե, այստեղ դեռ 100%-ով որոշված չի, թե ում է պատկանելու պղնձազուլարանը եւ ինչ մասնակցություն պետք է ունենա, որովհետեւ Հայաստանի մյուս հանքերի շահագործողները եւս հետաքրքրություններ ունեն եւ նաեւ մենք գուցե հրավիրենք այլ ընկերությունների այս գործընթացի մեջ։ Եվ իհարկե Ռաման Տրացենկոն իր մեր այդ հանդիպման ընթացքում, ինչը նաև հանրային հեռուստաընկերության եթերում էլ է ասել է, որ ինքը տեսնում է Հայաստանում իր գործունեությունը պետության եւ կառավարության հետ գործընկերային միջավայրում, եւ այդ տեսանկյունից իրենց գործարքի մի մասը նվիրել է Հայաստանի կառավարությանը, Հայաստանի ժողովրդին իրականում, որպեսզի ցույց տա իր մտադրությունների լրջությունը։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, թե ով պետք է վարի, դուք իհարկե գիտեք, որ պետական գույքը կառավարում են տարբեր նախարարություններ, որոշ մասը տարածքային կառավարման և ենթակառուցվածքային նախարարությունն է, որը ըստ էության հանքերի համար պատասխանատու ոլորտային նախարարությունն է, որոշ մասը մենք է, էկոնոմիկայի նախարարությունն է, ԵԿՀ-ն կամ առողջապահության հա, ես կարծում եմ, որ սա միջանկյալ որոշում է եւ շուտով կորոշի, թե կոնկրետ որ կառույցը կվարի, դա կարող է լինի հենց վարչապետի աշխատակազմը, այս կարող է լինի էկոնոմիկայի կամ տարածքային կառավարման նախարարություն, կարող է լինել նաեւ ԱՆԻՖ-ը։ Թույլ է տալիս։ Մենք այդ հարցը ուսումնասիրել ենք եւ վարչապետի աշխատակազմը դրա իրավունքը ունի։ Սա արդյոք պետությանն է փոխանցվել այս բաժնի մասը, Նիկոլ Փաշինյանի նշած ժողովրդից թաղամված վերադարձվում է ժողովրդի հայտարարության կոնտեքստում։ Դա նախընտրական խոստում է եղել, ինչ որ առումով նաև, եւ այդ խոստումը արդեն կատարվել է։ Այսինքն թաղանում են այդ գործառույթը։ Կարևոր է, որ փաստը տեղի է ունեցել։ Մենք շատ ենք աշխատում, որպեսզի մեր խոստումները կատարենք, եւ երբեմն այդ խոստումները կատարվում են առանց մեր անմիջական մասնակցության, որը կարելի համարել թեթև բոնուս է մեր աշխատանքի համար։ Ես բանակցությունների եւ գործակի մանրամասների տեղյակ չեմ։ Ոչ, ես տեղեկություն չունեմ։ Նաև դուք չնշեցիք, բայց ես ուզում եմ անպայման շեշտել, որ գիտեք, էկոնոմիկայի նախարարությունը ստացել է ոսկե բանալի ինֆորմացիայի ազատության կենտրոնի, հա, ինֆորմացիայի ազատության կենտրոնի կողմից։ Շատ շնորհակալություն ենք ուզում հայտնել մեր գործընկերներին, նաև ձեզ, այսպես բարձր գնահատանքի
համար եւ ուզում եմ խոստանալ որ մենք այսուհետև եւս կլինենք այլ ավելի բաց, այլ ավելի համագործակցող եւ փորձենք մեր թափանցիկությամբ նաեւ արժանանալ գլխավոր Grand Prix-ին, այսինքն բաց, ամենաբաց պետական մարմնի ոսկե բանալին։ Շնորհակալություն։